Շնորհակալություն բան գոչուել, որ համաձայնեցի գայցելուցին, մի քանի հարցերի շուրջ էին խոսելու։ Տերևս առաջինը մի որոշ ժամանակ է ձեզ հետ չեն խոսել, Վարդան Վերոնիշյանի գործից, դրա ընթացքից, և այս փուլում, այս ընթացքում Մանուլը բավականին, այսպես հրապարակումների անում կապված, թե ինչ պատճառով է Վարդան Վերոնիշյանի պահանջարկի տակ, իհարկե այսպիսի հրապարակումները ներդրում են ձեր վերջին մի քանի ինչ-որտեղ նաև սկանդալային, ինչ-որտեղ նաև գուցե փաստերի հիման վրա արված հայտարարություններով, մասնավորապես թե ինչ է կանխել պարոն Վերոնիշյանը գործողության որոշակի գործողություններով։ Շատ լավ, շնորհակալ եմ, նախ մի փոքր վերջին իրողության մասին կցանկանայի խոսել, նոր անցնենք այդ բուն թեմային։ Նուբարաշենկը գոյում նոր նշանակված պետը, այդպես կամ ինքնահաստատման շրջանակներում, կամ պետ պատվերի շրջանակներում որոշել էր իբր թե երկու շաբաթ առաջ թույլ տրված կարգապահական խախտման համար Վարդան Վերոնիշյանին պատժախոց ուղարկել, և բնականաբար մեր աղմուկից հետո կանխվեց այդ փորձերը, և կրկնում եմ դեռևս մենք մեզ համար պարզման փուլում է արդյոք դա ԿԿՊ-ի ինքնահաստատումն էր, թե պետ պատվեր է, որ բացի քաղաքական հետապնդումը նաև որոշակի բաժիշտ գործողություններ կատարվեն, ընդ որում սարվում է այն պայմաններում, երբ որ թե պարոն Վերոնիշյանը խնդրել է չբարձրաձայնել, սակայն իր ճարից ելնելով պարտավոր է, ունի գլխի արյան շրջանառության հետ կապված խնդիրներ, ստացիոնար բուժման կարիք ունի, և նման իրավիճակում նրան պատճախոց ուղարկելը խոշտանգման էլեմենտներ է պարունակում։ Ընդ իսկ մնացած մասով խոսվել է բավականին դրա մասին, ես շատ կարճ հիմա ակնարկները կանեմ, բայց նաև մեր մյուս լրատվական գործընկերների համար հայտնեմ, որ Վարդան Վերոնիշյանը պատրաստվում է ծավալուն հարցազրույց տալ, և ինքը հենց առաջին ձեռքով մամուլը կարող է տեղեկանալ այդ դրդապատճառներին, ֆորմատը լինելու է հետևյալ կերպ, հարցերը բոլոր լրատվականների ձեզ կհավաքագրեմ, կփոխանցեմ Վարդան Վերոնիշյան պատասխանի, և կտամ ըստ լրատվականների։ Իսկ իրական դրդապատճառները դրանք հիմնականում կառավարության, այսպես ղեկավարի և նրա մերձավոր շրջապատի բիզնես շահերն էին, որոնց ըստ էության հավակնում էր այդ պլանները խախտել, բիզնես միջավայրի վրա ազդել, հա, դա և երկաթի բիզնեսներ, և կարգոյի շինարարության ըստ էության Վահագն Վերոնիշյանի կասկածները, որ հայ-թուրքական հարաբերությունները չակերտավոր բարելավման են գնում, և անհրաժեշտ է այդ բարելավման շրջանակներում Թուրքիայի քաղաքացիների համար այսպես հարմարավետ մոտ գտնվող կարգո կառուցել, ընդ բազմաթիվ, հա, ցեմենտի հետ կապված ամենա ծանր հիմքը, որը ըստ էության հանգեցրեց Վարդան Վերոնիշյանի ձերբակալությանը, նաև ճարտարապետական վարչությունները, սրանց մասին հրապարակումներ կան, ընդ որում եթերը չծանրաբեռնելու համար կրկնում եմ, Վարդան Վերոնիշյանը այս առումով շատ մոտ ապագայում, մոտ մեկ շաբաթ 10 օրվա ընթացքում ինքնուրույն հանդես կգա և կբացահայտի բոլորեն իրական դրդապատճառները, որոնք հանգեցրել են նրա ազատազրկման, իսկ բուն դատավարության առումով հերոսությունների մինչև բուն դատավարության ասենք, այդ հանդես բաղկոչուվայի ես պետք է խնդրեմ, որ դուք որոշակի մանրամասներ նորից հայտնել, հաշվի առնելով, թե իրապես մենք ինչ լուրջ գործի հետ այսպես բախում ունենք, չգիտեմ ինչպես կորոշեք այս ամենը, ըստ էության Վարդան Վերոնիշյանը շատ կարևոր ինֆորմացիայի է տիրապետում և շատ կարևոր գործողությունների ականատեսներ կարող է լինել, բայց կանխել է այդպիսի գործողություններ։ Այն էլ շնամիվելության հետ ինչ-որ արարքային հարաբերությունների հաստատումը, գաղտնի, գաղտագողի տարբերակով, մինչև անգամ շատերի դիտարկմամբ թմրամիջոցների մասին էր խոսակցություն կար, արդու վաճառքի հետ կապված։ Մի փոքր պետք է խնդրեմ, դուք ձեր մասով որոշակի հարցեր ձևացեք։ Տեսեք, ասել, որ հաստատապես տեղեկացված էր Վարդան Վերոնիշյանը
որ ցեմենտի հետ թմրամիջոցներ են ներգրվում, մի փոքր թյուր կարծիք է։ Ընդամենը Վահագն Վերմիշյանը ուներ հաշվարկ, կատարել էր վերլուծություն հաշվարկ, որ Իրանից Հայաստան եկող ցեմենտը Հայաստան ժամանելուց պահին ինքնարժեքից մի քանի անգամ ցածր գին ունի, ինչը բնականաբար կասկածի տեղիք է տալիս, եւ այս առումով կարելի է նաեւ հարց հղել Տիգրան Խաչատրյանին, ներկայիս ֆինանսների նախարար, քանի որ ընձերփակալման օրը Վահագն Վերմիշյանը կապ էր հաստատել Տիգրան Խաչատրյանին, այն ժամանակ դեռևս էկոնոմիկայի նախարարն էր, հայտնել էր իր մտահոգությունը, որ անհրաժեշտ է ստուգել, թե այդ ցեմենտը կամ շատ վատ որակի է, եթե ինքնարժեքը ցածր է, կամ իրականում այդ բեռնատարները ցեմենտ չէ, որ ներգրում են։ Եվ խոսակցությունը եղել ձերբակալման նախորդ երեկոյան, եւ բնականաբար Վահագն Վերմիշյանը գաղտնա լսվում էր, եւ հաջորդ օրը ժամը 4-ին պետք է գնային բեռնատարների ստուգման Տիգրան Խաչատրյանի հետ, ընդ որում նախարարը կարծում եմ կհաստատի, եթե բարեխիղճ գտնվի, չնայած որ այդ խոսակցությունը եւս ձայնագրված է առկա է քրեական գործի նյութերում, եւ արդեն հաջորդ օրը կանխվում է այդ փորձը, որ Վահագն Վերմիշյանը եւ մյուս նախարարը չգնան չստուգեն բեռնատարների պարունակությունը, ընդ որում երբ որ ազգային անվտանգության ծառայությունը ներխուժում է Վահագն Վերմիշյանի աշխատասենյակ նրան ձերբակալելու նպատակով, անմիջապես սեղանից, այսպես հափշտակում են, գողանում են հենց այն թղթապանակը, որի մեջ պահվում էր Վահագն Վերմիշյանի վերլուծությունները, հետազոտությունները, գնային գների հետ կապված իր կասկածները նա փաստաթղթավորել էր, որ հետագայում ներկայացներ վարչապետին, դեռևս այդ փուլում ցավոք սրտի ինքն էլ տեղեկացված չէր, ում հետ է աշխատում, եւ որ հենց այն մարդում ինքը զեկուցեր իբր թե չարաշահման մասին, առաջինն է շահագրգռված, որ ինքը ձերբակալվի, եւ փաստացի ձերբակալվում մեկուսացվում է, իսկ ազգային անվտանգության ծառայությունը զանգահարում, զեկուցում է, որ թղթապանակը արդեն իսկ վերցվել է, Վահագն Վերմիշյանի մոտ չէ, իսկ ինչ եղավ հետագայում արդեն տեսանք բոլորս, եւ սա առանցքային պատճառներից մեկն էր, որը հանգեցրեց ձերբակալման։ Այնտեղ կար նաեւ ասֆալտի բիզնեսին խոչընդոտ, քանի որ Վահագն Վերմիշյանը Նիդերլանդներից տեխնիկայի ձեռքբերման պայմանավորվածություն էր ձեռքբերել, որ այդ տեխնիկան, եթե մենք ունենայինք, մեզ այլևս երբեք նոր ասֆալտ գնել պետք չէր լինելու, որ քանի որ այդ տեխնիկան քերում էր հին ասֆալտը, վերամշակում եւ նորը փրում, եւ սա էլ ուղի խարված էր Փաշինյանի մեկ այլ մարզավորի բիզնեսի, եւ որպես հետևանք նաեւ հենց անձամբ իր հաջորդ կոնֆլիկտը Արսեն Թորոսյանի հետ էր, իշխանության գալուց հետո գրեթե բոլոր գերատեսչություններում հիմնվել էին ճարտարապետաշինարական վարչություններ, որոնք զբաղվում էին իրենց գերատեսչության ոլորտի պետական ծրագրերով, շինարարության վերանորոգումներով, եւ Վահագն Վերմիշյանը Փաշինյանին առաջարկել էր, հատկանշական է, որ հայկական ժամանակին էլ էր ծավալուն հարցազրույց այս առումով տվել, ծայրահեղ քննադատության էր ենթարկել, որ օրինակ առողջապահության նախարարությունում կա ճարտարապետական վարչություն, որը զբաղվում է հիվանդանոցների վերանորոգման նորերի կառուցմամբ, եւ տարակուսանք հայտնել, որ եթե ամեն գերատեսչություն ունի իր ճարտարապետական վարչությունը, էլ մեր ինչին է պետք քաղաքաշինության կոմիտեն, եւ առաջարկել էր լուծարել այդ վարչությունները, սակայն քանի որ պետական շինարարության ոլորտը եւս այդպես եկամտաբեր բիզնես է դարձել, ցավոք սրտի իհարկե Փաշինյանին եւս մեկ ազդակ գնաց, եւս մեկ բողոք գնաց, որ Վերմիշյանը խանգարում է։ Նաեւ կառավարության հրապարակային ելույթները, եթե մենք հետ գնանք մինչև Վահագն Վերմիշյանի ձերբակալումը, պարոն Վերմիշյանը եղել է միակ պաշտոնյան, որ կառավարության նիստի ժամանակ հակընդդեմ կարծիք է արտահայտել, եւ երբ որ խոսվում էր, որ սև մետաղի արտահանումը պետք է մաքսից ազատվի,
մաքսազերծումից Վերմիշյանը միակն էր, որ հակադարձեց այդ նախագծին, հայտնելով, որ մենք երկաթ ներմուծող երկիր պետք է լինենք, ոչ թե երկաթ արտահանող, այնքան հղում կատարեց Արցախյան առաջին պատերազմի, որի ժամանակ մենք ըստ էության եկեղեցու զանգերը ծուլում էինք, որպեսզի զենք փամփուշտ ունենայինք, եւ Փաշնյան փաստորեն դա էլ չներեց, որ կարող է լինել մեկ պաշտոնյա, որ կառավարության նիստի, այսպես իր խոսալու մոնոպոլիան կարող է խախտել, ընդհատել, ավելին ինչ որ հակընդեմ կարծիք հայտնել, ընդ որում ես սրա մասին խոսել եմ եւ պարոն Վերմիշյանը ավելի փաստարկված կներկայացնի այդ թվերը 2016-17 թվականներին Հայաստանից դուրս է եկել 2000 տոննա երկաթ, 18-19-ին միայն այդ մեկ տարվա ընթացքում 50,000 տոննա։ Ընդ որում, եթե ինչ-որ մեկին հետաքրքիր է, միայն Վանաձորի քին գործարանից դուրս է բերվել 15 տոննա երկաթ, եւ սա եւս մեկ մերձավորի այդպես բիզնես շահին է հարվածել, եւ եւս մեկ իմպուլս է գնացել Փաշինյանին, որ այս մարդը մեզ այդպես խանգարում է եւ անհրաժեշտ է նրանից ազատվել։ Նաեւ հենց սրացումներ հարաբերությունների, Փաշինյան-Վերմիշյան հարաբերություններում եղել են Գյումրիում կարգոյի շինարարության շուրջ, եւ Վերմիշյանը լինելով ճարտարապետության բնագավառի լավագույն մասնագետներից մեկը, այսպես Փաշինյանի հետ խոսակցության ժամանակ կարծիք էր հայտնել, որ կարգոները սովորաբար կառուցվում են այնպիսի վայրերում, որ սահմանային առևտուրը թե հեշտ լինի, այսինքն երկիր մտնող քաղաքացին վարչարության իմաստով քաշքշուկների մեջ չհայտնվի, եւ տեսակետ էր հայտնել, որ եթե մենք կարգոն Գյումրիում ենք կառուցում, դա հարմար է միայն Թուրքիայի հետ առևտրի համար, եւ ըստ էության սա Փաշինյանի եւ Վերմիշյանի վերջին խոսակցությունն է լինում, դրանից հետո Փաշինյանը արգելում է առհասարակ Վերմիշյանին թույլատրել իր աշխատասենյակ մտնել, մի որոշ ժամանակ աշխատում է Վինյանի հետ, եւ արդեն իր մյուս ազդակների համադրմամբ Փաշինյանը հանձնարում է, որպեսի գաղտնալսեն, ավելի ճիշտ ձերբակալեն բուն գաղտնալսման մասով մեզ ԱԱՀ-ի շատ-շատ բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը հայտնել է, որ Վահագն Վերմիշյանը եղել է գաղտնալսման ներքո հենց պաշտոնի նշանակման առաջին իսկ օրվանից, եւ սա նաեւ մենք հայտնաբերել ենք քրեական գործինյութերից, այսինքն գաղտնալսումը սկսվել է հենց նա պաշտոնի է նշանակվել, քանի որ Վերմիշյանը այսպես թավշյա քայլացներից չէր, այլ որպես հրավիրյալ մասնագետ, որպես ոլորտի լավագույն գիտակ հրավիրված էր ըստ էության, եւ չէր քայլել, հեղափոխությանը չէր մասնակցել, Փաշինյանի հետ երբևէ որևէ առնչություն չէր ունեցել, եւ Փաշինյանը որոշակի կասկածներ է ունեցել, իհարկե չակերտավոր կասկածներ, եւ անձնարարել է հենց պաշտոնավարման առաջին իսկ օրվանից գաղտնալսեն։ Իսկ երբ որ բանը հասավ նրան, որ անհրաժեշտ էր ձերբակալել, 1-2 այսպես ֆիկտիվ փաստաթղթեր են ձևակերպել, իբր թե Վերմիշյանը լիազորություններ է չարաշահում, պատրաստվում է կաշառք ստանալ, սրանք ընդ որում հիմա բողոքարկման առարկա են, եւ դատարանի ապորինի անգամ հանցավոր եւ սրա իրավաչապության վերաբերյալ մենք հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացնում, որով հետ ներկայացրել, որովհետեւ տեղի է ունեցել մեկ այլ պաշտոնյայի լիազորության յուրացում, քանի որ գաղտնալսման թույլտվություն ստանալու միջնորդություն կարող է հարուցել բացառապես ԱԱՀ պետը, հարուցվել է շարքային աշխատակցի կողմից, եւ դատավոր Արթուր Մկրտչյանը հավանաբար ունենալով պետ պատվեր չի էլ անդրադարձել այդ հանգամանքի եւ միանգամից թույլատրել է գաղտնալսումը, սակայն կրկնում եմ, պաշտոնավարման հենց առաջին օրվանից է եղել գաղտնալսման ներքո։ Ընդհանուր առմամբ սա է, կրկնում եմ,
խնդրում եմ հետևել իմ Facebook-յան էջին, ես հայտարարություն կտարածեմ, ընդ որում ֆորմատը կլինի այնպիսին, որ յուրաքանչյուր լրատվական իր հարցը կուղի Վահագն Վերմիշյանին, եւ Վահագն Վերմիշյանը կպատասխանի յուրաքանչյուր լրատվականի հարցին, անգամ եթե դրանք կրկնվեն, միևնույնն է, այդ պատասխանները կտրվեն, եւ սա որոշակի առումով կլինի ասուլիս, բայց թղթային ասուլիս, լրատվականները կուղեն իրենց հարցերը եւ գրավոր կստանան իրենց պատասխանները, սա Վահագն Վերմիշյանի մասով։ Մի քանի այլ հարցերեր ունենք, մասնավորապես բարձրագույն ուժերի անդրադառնալ ոստիկանների դիրքի իրավանը, երեխաների աչքի առաջ ինչպես են հորը բերման ենթարկվում, այս մասով ձեր դիտարկումները։ Իհարկե, այստեղ ոչ միանշանակ է ամեն ինչ, ընդհանուր առմամբ կասկածի տեղիք չի տալիս այն հանգամանքը, որ ոստիկանները ֆիզիկական ուժ գործադրելու իրավունք ունեն, լիազորություն ունեն, նաև բոլոր այն դեպքերում, երբ ոստիկանների օրինական պահանջը չի կատարվում։ Ինձ համար այդ հանգամանքներում ինչ էր տեղի ունեցել, համենայն դեպս այնքանով, որքանով ես էի տեսել, ներկայացվել էր պահանջ, այդ պահանջը չէր կատարվել, կիրառվել էր ֆիզիկական ուսա դեպքի նկարագիրն է։ Կարծում եմ, այստեղ ոստիկանությունը թույլ է տվել առավել համաչափության խնդրեմ ունի այդ գործողությունը, ինչպես նաև չէր կարելի այդպես շատ կներեք չոբանավարի երեխաների աչքի առջև այդ ամեն ինչը իրականացնել։ Տեսեք, համաչափության մասով մենք ինչ խնդիր ունենք, ընդամենը մեկ իրավախախտ է, եւ այդ մեկ իրավախախտին էսպես 20-30 ոստիկանով ֆիզիկական ուժ գործադրել այն, որում հատակին գցել քարշ տալը, սա համաչափության պրոբլեմ է։ Կասկածից վերև, որ ոստիկաններն իրավունք ունեն կիրառելու ֆիզիկական ուժ, սակայն բոլոր դեպքերում սահմանադրությամբ նախատեսված է որոշակի թեստ, որի բավարարման պարագայում նոր կարող ենք խոսել գործողությունների իրավաչափությունից, եւ այդ թեստի պահանջներից մեկն էլ հենց համաչափությունն է, եւ առնվազն համաչափ չէր այդ գործողությունը, եւ բացի այդ, եթե ձերբակալվում էր հայրը, այդ տեսանյութից բխում է, որ 3 անչափահաս, ավելի ճիշտ մանկահասակ երեխաներ մնացել էին առանց հոր փողոցում, ասպես հայտնված, եւ ոստիկանությունը հենց առաջին մարմինն է, որ պետք է հոգարնախ այդ երեխաների խնամքը, միջոցներ ձեռնարկեր, որպեսզի այդ երեխաները չտեսնեն իրենց որ ձերբակալությունը։ Նաեւ իմ գործընկեր Հասմիկ Մարտիրոսյանի հրապարակումներից տեղեկացա, որ մանկասակ 3 տարեկան երեխան այդ ստրեսային իրավիճակից հոսպիտալացվել էր, եւ այս ամեն ինչը, տեսեք, հանգեցնում է որպես հետևանք, որ ոստիկանության գործողությունները պրոբլեմ են ստանում, քանի որ նախ համաչափ չէ, եւ ոստիկանությունը ուղղակիորեն պարտավոր էր հաշվի առնել մանկասակ երեխաների արկայությունը, եւ երևի թե այստեղ այդ բնութագրումները, որ մամուլից գալիս են բիրտուշ, վայրենի գործողություններ, վայրակ գործողություններ, պատերազմի տարեդիցի օրը, Սարյան Խոստանջանին ինչպես էին, ինչ հայհոյանքներով և ինչ գործողություններ կիրառելով պետմանի ընդարկում։ Տեսեք, այդ է խնդիրը, ոստիկանությունը ընդհանուր առմամբ իրավունք ունի պաշտպանել հասարակական անվտանգությունը, ապահովել հասարակական կարգը և դրա շրջանակներում ներկայացնել օրինական պահանջներ։ Նույն Եռաբլուրի դեպքը, նույն այս դեպքը հասարակական կարգի պահպանության շրջանակներում պահանջ է ներկայացվում, որի չկատարումը, այսպես ոստիկանության աշխատակիցների կողմից բավականին ռադիկալ է ընդունվում։ Այսինքն, ֆիզիկական ուժի գործադրումը նաև ոստիկանությունում գործող ուղեցույցների համաձայն, վերապատրաստումների ծրագրերի տարբեր բովանդակության համաձայն ֆիզիկական ուժը
ոստիկանությունը պետք է կիրառի որպես բացառիկ եւ ծայրահեղ միջոց։ Միջդեռ եւ Եռաբլուրի դեպքը եւ այստեղի դեպքը այնպես չէր, որ այլ մեթոդներ չկային հասնելու անհրաժեշտ եւ ցանկալի արդյունքի, եւ այդ ֆիզիկական ուժի գործադրումը ոչնչով հիմնավորված չէ, եւ ցավոք սրտի ծառայական քննություններն էլ այս առումով ոնց որ թե միակողմանի են տարվում, սա նաեւ հատուկ քննչական ծառայությունում պատշաճ քննարկման առարկա չի դարձվում, նաեւ այդ դեպքերը չեն ոստիկանությունը համենայն դեպս այն 10 տարին, որ ես եմ անցկացրել այդ գերատեսչությունում, համառ պայքար էր տարվում ծեծը խոշտանգումը ոստիկանությունից արմատախիլ անելու համար, որում խոսքը այսպես զանգվածային ծեծի մասին էր, զանգվածային խոշտանգումների, եւ գաղտնիք չեմ բացահայտի, որ 90-ականներին ունենք այդպիսի կապչունի վկատ ուժով, բոլորն էին ծեծվում ոստիկանությունում, եւ հետեւողական պայքարի արդյունքում գոնե համակարգային առումով ծեծը ոստիկանությունում վերածվել է։ Իսկ այսօր մենք ունենք վերադարձ անցյալին բոլոր ոլորտներում, եւ ոստիկանությունը ցավոք սրտի այդ ոլորտներից մեկն է։ Այսօր ոստիկանությունում, հատկապես մարզային ոստիկանությունում, ոստիկանության մարզային կառույցներում ծեծը կրկին համակարգային բնույթ է ստանում, եւ միայն ես այս պահին շուրջ 10 քրեական գործ ունեմ խոշտանգման հանցապաստով հատուկ քնչական ծառայությունում քննվող, եւ նաեւ այսպես գործընկերների հետ շփումն են ինձ թույլ տալիս հանգել նման եզրակացության, որ այդ ծեծը սկսում է ոստիկանությունում գրել համակարգային բնույթ, ընդ որում այստեղ շատ կարևոր է նաև արձանագրել, որ կան այդ համակարգում նաև բազմաթիվ բարեխիղճ սպաներ, սակայն այս մի քանի դրվագները ստեր են գցում ամբողջ համակարգի վրա, եւ նմանատիպ իրավիճակները պետք է իսպառ բացառել, արմատախիլ անել, քանի որ ոստիկանությունը չի պատկանում իշխանությանը, չի պատկանում ընդդիմությանը, եւ չպետք է հարի որևէ քաղաքական հոսքի եւ որևէ օրինակ պաշտոնյայի միջոցառումը ապահովի բարձր մակարդակով, օրինակ ընդդիմադիրների միջոցառումներին առհասարակ ոստիկանություն չլինի, եթե իշխանական ինչ-որ մարդ է ձերբակալվում, այսպես սուրճով, կոնյակով ձերբակալվի, եթե ընդդիմադիր է ձերբակալվում կամ այսպես ոչ իշխանական հոսքի մեջ գտնվող անձ է ձերբակալվում, կարելի է գետնին քարշ տալով ձերբակալել, սրանք կարծում եմ դա այդ զինված տղամարդու ֆենոմենը, այսպես նույն Արսեն Թորոսյանի բոլորին օգնելու շրջանակներում է արված, դա այսպես էժանագին PR show էր, այնտեղ ես զինված, համենայն դեպս անլուրջ էր, որ զինված տղամարդը կարող է մտնել ինչ-որ բիզնես կենտրոն և պահանջել որևէ անձի հետ հանդիպում, այսպես սուպերմեն ոստիկանապետն է գա, կանխի է ամեն ինչը, դա մոտավորապես նույնն է, ինչ այսօր մենք տեսնում ենք Արսեն Թորոսյանին, ով սուպերմեն դարձած բոլորին օգնում է։ Եվ ամփոփելով մեր զրույցը, Վարդոչուբայը գիտեք, որ պատասխանների և տեսանալման թեման այսպես արդիական է, շատերը պարզապես հրաժարվում են պատասխանելուց, շատերի մտքում դա պայմանավորված է որպես իշխանության նկատմամբ վստահություն չունենալով, որովհետև ամբողջ աշխարհը նաև պատասխանում, բայց Հայաստանում կարծես այսպես շահերի բախում կա, մարդիկ պարզապես հրաժարվում են, խուսափում են պատասխանների պարտադրանքը և այս պատասխան ամբողջ գործընթացը ինչպես է դրանում։ Շատ լավ, իհարկե բուն գործընթացը ամբողջ ծավալով հակասահմանադրական է, սակայն չեմ ցանկանում եթերը ծանրաբեռնել սահմանադրականության վերաբերյալ իմ պնդումներով,
Քանի որ այդ համանդրականությունը պետք է առաջինը հետաքրքրեր իշխանությանը, սակայն եթե չի հետաքրքրում իշխանությանը, ասում եմ, այսպես լսարանի համար դա երկրորդական, երրորդական խնդիր է։ Ես առավել շատ կցանկանայի կանգնել սոցիալական ասպեկտների վրա այդ պատվաստման, այո, տոկոսը չափազանց ցածր է։ Շուրջ երևի թե 300 000 քաղաքացու մասին ենք խոսում, և ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ այդ 300 000-ի 80-90%-ն էլ պետական ծառայողներն են, ովքեր հարկադրանքի ազդեցության տակ պատվաստվել են, ոստիկանությունը, պաշտպանության նախարարությունը, բավականին շատ լուրջ ահռելի թիվ են կազմում, և եթե նրանք բոլորը պատվաստվել են և իրականում պատվաստվել են, ապա այդ թվից գրեթե կեսը կազմում են ուժայինները և մյուս գերատեսչությունները։ Նաև այստեղ չպետք է մոռանան, ընդհանուր առմամբ պատվաստման դեմ ակցիաները ինձ համար մի փոքր անհասկանալի են, այսինքն այն ագիտացիան, որ չպետք է պատվաստվել, աննորմալ է։ Սակայն նորմալ է այն ագիտացիան և նորմալ է այն շարժումը հակաիշխանական, որը պարտադրում է իշխանությանը, որպեսի միջոցներ ձեռնարկի, որ պատվաստումը լինի յուրաքանչյուր քաղաքացու գիտակցված ընտրության արդյունք։ Այսինքն չպետք է այսպես ագիտացիա տարվի, որ պատվաստումը շատ վատ երևույթ է, այլ ընդամենը պետք է պետությունը շփվի իր քաղաքացու հետ, այո, բացատրի դրական բացասական կողմերը պատվաստման, որպեսի յուրաքանչյուր քաղաքացի ինքը ընտրի, ցանկանում է պատվաստվել, թե ոչ։ Եվ սրա հաջորդ պրոբլեմն այն է, որ պատվաստման, պարտադիր պատվաստման այլ ընտրանքն է քաղաքացու հաշվից թեստավորումը, որը մեկ այլ պրոբլեմ է։ Հայաստանի Հանրապետությունը իր ամփոփող առաջին հոդվածի ուժով իրեն հրճակել է սոցիալական պետություն։ Եվ սոցիալական պետության կարևոր բաղադրիչներից մեկը հենց առողջապահության բնագավառն է, և տեսեք, պետությունը քաղաքացուն թողնում է միայնակ այս պայքարում, և այդ ֆինանսավորումն է թողնում քաղաքացու վրա։ Ընդհանուր առմամբ համավարակի դեմ պայքարը պետության գործը պետք է լինի, պետական քաղաքականությունը պետք է լինի, քանի որ պետության գլխավոր, այսպես նաև որոշակի առումով բնական պարտականություններից մեկն է հետևել իր քաղաքացու առողջությանը։ Հակառակ դեպքում սովորական քաղաքացու աչքերով եթե նայենք, եթե պետությունը չի հոգում իր սոցիալական խնդիրները, առողջապահական խնդիրները, էլ առհասարակ պետությունն ինչի համար է անհրաժեշտ։ Եվ ես առումով գտնում եմ, որ պետությունը, այո, պարտավոր է պայքարել համավարակի դեմ, այդ թվում նաև պատվաստումների միջոցով, սակայն որևէ մեկին հարկադրել, որպեսի պատվաստվի, այդ իրավունքը չունի։ Նաև իմ ուշադրությունը մեկ հանգամանք գրավեց, վարչապետը մեկ հայտարարություն արեց, որը ըստ էության շատ իր ստանդարտով մոտ է իր լիազորությունների չարաշահմանը կառավարության, այո, կառավարության վերջին նիստին այդտեղ մի քանի պրոբլեմ կար, ամենակարևորը նա հանձնարարեց, որ պետական ապարատում չլինի որևէ մեկը, որը պատվաստված չէ, այսինքն այստեղ խախտվեց հանրային ծառայողի իրավունքը, նա այլևս զրկվեց ընտրությունից, քանի որ ընդ որում որևէ գերատեսչության ղեկավար չհակադարձեց Փաշինյանին, ինչը նշանակում է, որ այդ դահլիճում նստած բոլոր ղեկավարները գնալու են և պարտադրելու են իրենց աշխատակիցներին, որպեսի պատվաստվեն, հակառակ դեպքում աշխատանքից ազատմամբ կսպառնան, նաև դրան է միտված աշխատանքային օրենսգրքի փոփոխությունները աշխատանքից ազատման առումով, և ըստեղ գտնում եմ, որ վարչապետը այդ իրավունք չուներ, բացի այդ հանձնարական ԱԱՊ-ին, ոստիկանապետին շատ մոտ է կրկնում իր ստանդարտով պաշտոնական լիազորությունների չարաշահմանը,
սակայն գտնում եմ, որ այս ԱԱՑ-ն, այս ՀԿԾ-ն ունակ չեն առնվազն որևէ գնահատական տալ վարչապետի գործողություններին, քանի որ մենք այսպես ցավոք սրտի վերածվել ենք արևելյան պրիմիտիվ դիկտատուրաների, որտեղ որոշվում է մեկ մարդու փնթի հայտարարություններով եւ հանձնարարականներով, եւ նաեւ եթե խոսենք, ամփոփենք այդ կրկին ագիտացիան, շատ փնթի է արվում։ Երեկ իմ ուշադրությունը գրավեց արդարադատության նախարարության ինձ մի պատված, թե էջն է կոտրվել կամ ինչ-որ հումոր է արվում, թե ինչ-որ ինակ աժը պատգամավորները չեն պատվաստվում, պարզվում է, որ քանի որ նրանք ընտրվում են, նրանք կարելի է չպատվաստվել։ Նույն սկզբունքով ես ինձ համար մտածեցի, ես ինքս ղեկավարում եմ իմ հիմնադրած կազմակերպությունը և հետևաբար ինձ ոչ ոք չի կարող աշխատանքից ազատել, հետևաբար ես ևս կարող եմ չպատվաստվել, ինչը աբսուրդ է իհարկե, և սա կրկին խոսում է պետական քաղաքականության չափազանց ցածր մակարդակի մասին և ցավոք սրտի սրանց իշխանության գալու փուլում այն մեր մտահոգությունը, որ բոլոր ոլորտները այսպես տապալվելու են, իրականություն են դառնում։ Շնորհակալություն, բարձր, շնորհակալություն համաձայնեցիք այս հարցին։